final am înseamnat că nu ne-i A, eu dimel în caz gai în jocă, vor o fătăv că arțum înc, vor patgama vor acan mandată, tulci talis, vor eve anzi, dar se vor el huligana cam varca Ես կարծում եմ իհարկե ազգային ժողովում համապատասխան էթիկայի հանձնաժողովը որ ստեղծվի, մանրամասը կքննի այս վարքագիծը եւ կքննի նաեւ համատեքստում այդ անձանց կողմից ընդհանուր առմամբ պատգամավորին ոչ հարիշ գործելա ոչ ունենալու հանգամանքը եւ կոնկրետ դեպքը եւ խստորեն արձագանք կլինի դրան համապատասխան։ Ինչ ավանեցան դուք, բայց ձեր մեղքի բաժինն են կամ ձեր իշխանության մեղքի բաժինն չեք մտածել, նախ ընդդիմադիները փորձում են հանդիպել նախարարները չստացվում, հակել են բոլոր ուղիները, երկրորդ նկմա հանրությանը նաեւ այդ պատգամավորներին որտեղ է ձեր նախկինում ազգային ժողովում առած հայտարարությունը, որով արդարացում եք, կարծես թե ոստիկանների արարական բնությունը նա մարդիկ դրանից են զայլացել, որ չեն տեսնում ոստիկանական գործողությունները, թե ինչպես են մարդկանց ուտելու ճարտում, այսպես ասած, ու արդարացում կարող մարդկանց վրա։ Ուրեմն նախ ասեմ, որ ազգային ժողովը բաց է, 21 թվականի ընտրությունների արդյունքում ընտրվել են պատգամավորներ եւ նրանք պարտավոր են գալ իրենց աշխատանքի վայր եւ նաեւ ունեն բոլոր հնարավորությունները հարթակները հանդիպելու նախարարների հետ։ Ուղղելու հարցեր, ներողություն, ուղղելու հարցեր, քննադատություն եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց չգիտես ինչու, օրենքով սահմանված, քաղաքակիրթ երկրներին բնորոշ հարթակները թողած, անձինք ոչ թե հանդիպում են ուզում, այլ ուղակի բեմականացված գրեհիկ շոուներ։ Ներողություն հաջորդի եւ կրկնեմ, այո, ոստիկանական ուժերը եւ մեր բոլոր իրավապահները պետք է գործեն խստիվ օրենքի շրջանակներում, ժողովրդավարության սկզբունքները Հայաստանում պահպանվում են 2018 թվականից սկսած եւ դրա վերաբերյալ ամեն տարի բազմաթիվ ուրեմն արձանագրումներ են լինում, տարեց տարի Հայաստանը որպես ժողովրդավար երկիր իր դիրքերը բարելավում է, բայց ժողովրդավարությունը չի նշանակում անօրինականություն, հակառակը ժողովրդավարությունը նշանակում է օրենքի ուղիղ գերակայություն։ Այսքան բական եւ Նիկոլ Փաշինյանը փշալարի վրա է վերցում անցնել եւ փակում է փողոցները եւ ոստիկանների բախումների մեջ է մտնում նաեւ ժողովրդավարությունը։ Եվ Օսիպյանը հորդորում էր օրինակ չգնալ այդ քայլի, բայց Փաշինյանը ելնում էր եւ ձեռքը վնասելով այդպես կոչված փորձում է պատնեշաշրջանցել, դա ժողովրդավարություն է։ Ուրեմն 2018 թվականի Թավշյա ժողովրդավարական հեղափոխությունը արդեն իսկ տարիների ընթացքում բազմաթիվ անգամ արժանացել է բարձր այսպես արձագանքների եւ ամբողջովին տեղավորվում է այո ժողովրդավարության սկզբունքների մեջ ի հակառակ այն ժամանակվա իշխանությունների վարքագծի վրա։ Ես կարծեմ ձեր հարցերին շատ գիտեք ներողություն հարցի տվեցիք պատասխանը։ Չէ, դեռ չեմ ասացել հարցը։ Դա ժողովրդավարության մեջ մտնում է կամ այն կադրերը շատ հստակ երևում են, որ ոստիկանները հարվածում են քաղաքացիների գլխին, դա ժողովրդավարության մեջ մտնում է որևէ կերպ։ Ուրեմն, այո, ժողովրդավարությունը չի նշանակում անօրինականության թողտվություն, ժողովրդավարությունը նշանակում է պատշաճ վարքագիծ եւ դրա վերաբերյալ, երբ որ չկա պատշաճ վարքագիծ, երբ որ կա օրենքի խախտում, այո, պետք է կիրառվի նաեւ վարչարարություն։ Այսքան իշխանությունների օրոք, երբ ճրցանային կիրառում լուսաձայնային նռնակ, ինչու է այս այսօրվա իշխանությունը, որ նախկինում ընդդիմությունները ամո քաղաք բարձրացում միջև միջազգային հայտարարել, որ տեսեք, ժողովրդավարության դեմ են գործում, մարդկանց ծեցում են, նռնակներ են կիրառում, ճրցան են կիրառում, նույն իրավիճակն է, ոստիկանությունը նույնն է, չէ՞։ Ես իմ գնահատականները արդեն հնչեցի։ Եթե օրենք են խախտում, ինչու որևէ կերպ օրենքի սահմաններում չեմ փորձում պատասխանատվության ենթարկել, այսինքն գլխին հարվածելը ձեր կարծիքով, դուք էլ իրավաբան եք մասնագիտությամբ, ձեր կարծիքով դա շատ նորմալ է ժողովրդավարության մեջ է մտնում, եթե օրենք են խախտում, ուրեմն պետք է գլխին հարվածեն, այդպես հասկանանք։ Ես ձեր հարցին պատասխանեցի, խնդրեմ։ Իսկ Ավանեսյան, հարցին պատասխանեցի, Տիկին Ավանեսյան, դուք ինչու եք դիմել այդ էթիկայի հանձնաժողովի, ազգային ժողովին, որ
զրկեն, այսինքն դուք իրենց պահվածքը ինչ գնահատական եք տալիս, որ դրա համար դիմենեք, որովհետև երբ որ 2018 թվականի հեղափոխությունը տեղի ունեցավ, եւ ակցիայի մասնակիցները հարվածում են այս դռներին, որ Փաշինյանը երբ որ հանդիպեց նրանց հետ, հետո իմ հարցին պատասխանը ասեց, որ իրենց դուրն է, ուզում են, խփում են, հիմա իրենց նախարարության շենքն է, ուզել են, մտել են, եթե նույն դրամաբանության ենք, նույն դրամաբանության պետք, հիմա ինչու եք դուք դիմել Էթիկայի հանձնաժողովին? Ես կարծեմ սպառիչ կերպով պատասխանեցի իմ խորին համոզմամբ, երեկվա գրեհիկ ակցիան չի տեղավորվում պատգամավորական մանդատին վահարիր վարքագծի մեջ։ Խնդրեմ։ Կարծում եմ ամբողջ ակցիան սկզբից մինչև վերջ գրեհիկ էր եւ երկրորդը ես նորից եմ ասում, դրա նախորդ օրը ես ազգային ժողովում էի եւ կարող էին բարի լինել գալ հանդիպել, երբևէ հանդիպելու այդ պատգամավորները նախաձեռնությամբ առաջ չեն հանդես եկել եւ նորից եմ կրկնում, ազգային ժողով եթե գան բարեհաճեն կհանդիպեն նախարարներին։ Եթե դուք ազգային ժողով գան ու հարցնեն, օրինակ կարող եք հավաստել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ես երբ որ կգան ազգային ժողով հարց կբարձրացնեն, կպատասխանեմ։ Հաջողություն։ Հաջողություն։